Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իհարկե ողջունելի է այս քննարկումը եւ առաջին իսկ պահից, երբ մենք տեղեկացանք Հայաստան խմբակցության կողմից այս նախաձեռնության մասին, մեր դիրքորոշումը եղել է դրական եւ դրա համար մենք նաեւ ձևավորել ենք մեր գործընկերների հետ աշխատանքային խումբ, որպեսզի կարողանանք այս հայտարարության նախագիծը, որ ենթադրվում էր, որ պիտի լինի ոչ թե Հայաստան խմբակցության հայտարարությունը, այլ ազգային ժողովի հայտարարությունը, իսկապես լինի ազգային ժողովի հայտարարություն, որովհետև պարզ է, որ դժվար կլիներ ազգային ժողովի հայտարարություն ընդունել առանց ազգային ժողովի քաղաքական մեծամասնության քվեների։ Հետևաբար ես մի անգամ առիթ ունեցել եմ, դիմելով իմ գործընկերներին ընդդիմադիր, այս անգամ ուզում եմ վերահաստատել եւ հիշեցնել դա։ Ես ասել եմ, որ նախորդ փորձառությունը ունենալով, որ եթե իսկապես նպատակը համատեղ հայտարարություն ունենալն է, ապա կարծում եմ լավ միտք կլինի հայտարարության նախագիծը ի սկզբանե կազմել միասին, ձևավորել աշխատանքային խումբ և սկսել զրոյից միասին աշխատել հայտարարության տեքստի վրա, որը պիտի լինի բոլորինս։ Ես դրա մասին մեկ անգամ առաջարկել էի նախորդիվ կրկինչ ընդունված հայտարարություններից մեկի առիթով խոսելիս, ցավոք սրտի մեր ընդդիմադիր գործընկերները այս անգամ ևս իրենք կազմեցին հայտարարություն, և բնականաբար մենք ստիպված էինք ընդամենը փորձել այդ հայտարարությունը դարձնել բոլորինս մեր առաջարկությունները անելով։ Ցավոք սրտի ընդդիմությունը մերժեց մեր կողմից առաջարկված որոշ դրույթներ, որոնց նպատակը ըստ էության ընդունել ունենալն էր այնպիսի մի հայտարարություն, որը կլիներ ամբողջ ազգային ժողովինը մեկ և որը կարտահայտեր Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող պաշտոնական արտաքին քաղաքականությունը և ադեկվատ այս պահի համար արտաքին քաղաքականության հետ համահունչ ուղերձներ կպարունակեր ուղված միջազգային հանրությանը և կսպասարկեր այն աշխատանքը, որն այս պահին արվում է։ Այսինքն, այս հայտարարության իմաստը, սա ոչ թե պարզապես դեկլարացիա պիտի լիներ, ազգային ժողովի հայտարարությունը գործիք է, որով որ մենք ուզում ենք ինչ-որ խնդիր լուծենք, ընդ որում խոսքը կոնկրետ այս հայտարարության մասին չի միմիայն։ Դա դեկլարացիա չէ, որ ինքն իրեն պիտի ուղակի լինել։ Եվ մենք պիտի հասկանանք, այս հայտարարությունը, որը դուք կազմել եք այս տեքստով, հարգելի գործընկերներ, ինչ խնդիր է լուծում, ինչ հավելյալ արժեք է ստեղծում, արդյոք այս հայտարարությունը կարող է վնասել որոշ գործընթացների, արդյոք այս հայտարարությունը կարող է օգնել այսօր իրականացվող պաշտոնական քաղաքականությանը։ Այս հարցերի հասցեագրումը, ցավոք սրտի, մենք չենք տեսել ձեր կողմից։ Եվ նորից եմ կրկնում, հայտարարությունը պետք է ոչ թե ընդունել ինքնին որպես մի տեքստ, որով որ դուք կարող եք մեզ անկյուն մղել և ասել, դե ասեք, ասեք, եթե չեք ասում, ուրեմն դուք լվանում եք ձեռքերը Արցախից, այլ պիտի բացատրեք, թե ինչ խնդիր է լուծում այս հայտարարությունը։ Հա, գործիք է։ Եվ կոնկրետ այս միայն այս հայտարարությունը չէ, Ժողովուրդ ջան, եթե պետք է մեխ մեխել, ես պետք է մուրճ։ Եթե մեզ պետք է մազ կտրել, մուրճը, կարծում եմ, ամենալավ գործիքը չէ։ Հիմա մենք պիտի տարբեր դրվագներում հասկանանք, այս պատմական իրավիճակում, այս դրվագում մեզ որ գործիքը կօգնի այս խնդիրը լուծելու համար։ Ձեր վերած հայտարարությունը իր մեջ պարունակում էր, այո, այնպիսի դրույթներ, որոնք կարող էին Հայաստանի Հանրապետությանը և Արցախին որոշակի դրվագներում վնասել, և մենք որպես իշխանություն կրում ենք պատասխանատվություն կատարել այնպիսի գործողություններ, որոնք կապահովեն Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի, Արցախի հայության անվտանգությունը։ Ես ուզում եմ հատուկ շեշտել, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող պաշտոնական քաղաքականությունը հիմնված է հետևյալի վրա Արցախի մասով։ Մեզ համար առանցքային է Արցախը հայության իրավունքների և անվտանգության հարցերի պատճառ հասցեագրումը։ Մենք ջանք ենք գործադրում, որպեսզի կարողանանք գտնել այնպիսի միջազգային մեխանիզմներ, որոնք հնարավորություն կտան իրականացնել ուղիղ երկխոսություն Բաքվի և Ստեփանակերտի միջև,
Մենք գործադրում ենք բոլոր ջանքերը, որպեսզի եւ Արցախը եւ Հայաստանը զերծ պահենք որևէ տեսակի ռազմական էսկալացիայից եւ սադրանքներից։ Եվ մեր բոլոր գործողությունները բխում են այս ելակետից։ Թույլ տվեք նկատել, հարգելի գործընկերներ, որ դուք ասում եք, թե այս հայտարարության մեջ ներքաղաքական ոչինչ չկա, այս հայտարարության բուն նպատակը մաքուր ներքաղաքական է։ Մաքուր ներքաղաքական նպատակ ունի այս հայտարարությունը, եւ դա հետեւյալն է։ Մտածել եք, ինչ առաջարկ անենք իշխող խմբակցությանը, որ չկարողանա դրանից հրաժարվել։ Եվ ըստ էության մենք էլի, ես մի անգամ առիթ եմ ունեցել ասել, էլի պտտվում ենք քաղաքական սոփեստության շրջապտույտի մեջ։ Անել այնպիսի առաջարկ, որ դրան այո ասելը կառաջացնի ռիսկեր, ոչ ասելը կառաջացնի ռեպուտացիայի հեղինակության կորուստ։ Սա է եղել իմ համոզմամբ, ներողություն հարգելի գործընկերներ, ձեր, այսպես ասած, քաղաքական խաղադրույքը այս հայտարարության նախագիծը բերելու։ Հակառակ դեպքում ես նորից եմ ասում, նորից կրկնում եմ իմ առաջարկը. Եթե իսկապես մտահոգված եք Հայաստանի եւ Արցախի համար շահեկան հայտարարության նախագծեր բերելու, ապա եկեք միասին 0-ից կազմենք հայտարարություն։ Հակառակ դեպքում, գիտեք, կարելի է գալ այս ամբիոն եւ տարբեր քաղաքագիտական գլուխկոնծիներով փորձել տարբեր բաներ հիմնավորել, որ այդ դուք սա չեք ասում, ուրեմն նա է ասում, որ նա չեք ասում, ուրեմն սա նկատի ունեք։ Այնինչ ես նորից եմ ասում, այս հայտարարության նպատակը մաքուր ներքաղաքական է, եւ այս հայտարարությունը որպես գործիք չի ծառայելու այն նպատակին, որի մասին դուք խոսում եք այս ամբիոնից։ Ելնելով վերո շարադրյալից, եւ նաեւ մատնանշելով, որ ամեն դեպքում հայտարարության մեջ բովանդակային կային մի շարք կետեր, որոնք մեզ համար սկզբունքորեն ընդունելի է, եւ ցավոք սրտի դուք չընդունեցիք մեր առաջարկները, ելնելով սրանից, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցի այս հայտարարության քվեարկությանը։ Իսկ իմ առաջարկը հաջորդ հայտարարությունները միասին 0-ից կազմելու ուժի մեջ է։ Շնորհակալություն։